պետությունում քաղաքական սպանությունների հիմքը դրվել է այս բանդայի կողմից։ Ու այս բանդայի արարքները, ու այս բանդային պատվեր տվողների չպատժվելու արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք մինչև առ այսօր, մինչև 2024 թվականը։ Այսինքն հանրահայտ իրականությունը, չպատժվող հանցագործություններն ու հանցագործները ծնում են նոր հանցանքներ։ Երբ որ համաշխարհային պատերազմի ժամանակ Հիտլերին հարց են տալի, թե չեք վախենում, որ հրեաների հոլոքոստը քննադատություն կստանա եւ այլ, ասում է, վերջ տվեք, ով է հիշում հայերի ցեղասպանությունը։ Այս ցեղասպանները, որոնք զենք են բարձրացրել ազգի նվիրյալների, իմ ջայլոց ասեմ, համբարձում Խանդիլյանը սպանվել է այն բանից հետո, երբ որ հրաժարվել է ՀՀՇ վերնախավի հրահանգները կատարելու, որը Վանոյի միջոցով է փոխանցվել համբարձում Խանդիլյանին, որ իբր թե թալանված են մտել շարժակազմերը Հայաստան, պետք է ստորագրի, չի ստորագրի, որ թալանված չեն մտել, դա պարզապես դրա վառ օրինակը մազութի գործ բացվա, որ մազութա ծախվե, մազութ են կերել, այդ ժամանակների վարչապետն էլ ասեց, խի ես մազութ ուտող տղա եմ։ Հիմի այս մարդը փորձում է տարբեր առիթներով, այս երկոտանի կենդանին փորձում է տարբեր առիթներով իրան ներկայացնի որպես քաղաքական համակարգի զոհ, ասում է, որ ես գերի եմ Քոչարյանին ու Աղվան Հովսեփյանին։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ իմ կատարած գործողություններից որևիցե մեկի հետ որևէ անձ կապ չունի, դա կլինի Քոչարյան, դա կլինի Աղվան Հովսեփյան, ով ուզում ալնի, ես առաջնորդվում եմ սեփական ցավով, սեփական կորստով, սեփական պահանջատիրությամբ։ Այն հանգամանքը, որ ինքն ասում է, որ ես եկել էի, ես չեմ վախենում, ես չեմ ամանչում, այո, ասեցի, հետ էլ կիսատ մնաց, չի ամանչում ինքը, քանի որ չունի այդ զգացմունքը, բայց վախենալը վախենում է։ Քանի որ հարցազրույցը, եթե ուշադիր նայել եք, մի անգամ թե երկու անգամ ազգանունը տալի հորս, որտեվ եթե ինքը գիտի այն ժամանակվանից մինչև այսօր այդ հարցի հետևողն ու պահանջատերերը հիմնականում մենք ենք, ու չենք պատրաստվում երբևիցե մենք համակերպվենք կամ ներենք այս ստահակներին։ Ուզում եմ անդրադառնալ երկու խոսքով դատական իշխանությունների այն ներկայացուցիչներին, որոնք կփորձեն այս խեղկատակների վերաբերյալ, չգիտեմ, ինչ-որ որոշում ներկայացնեն, որոնք կլինի դրանց ռեժիմի փոփոխության, դրանց պայմանական վաղակետ ազատման, նորից եմ կրկնում, որ դատավորը, որ ցանկություն կունենա, անպայման թող նայի իմ հարցազրույցը և նայի Արմեն Կոչեցյալի այդ ստահակի հարցազրույցը, որով ինքը զղջման ոչ մի խոսք, կատարվածի հանդեպ ինչ-որ մեղայական ոչ մի բառ, այլ արդարացում, արդարացում, արդարացում։ Վերջերս դատավորը առաջ Երևան քաղաքի առաջի Աթյանի դատարաններից մեկի դատավորների կողմից, դատավորներից մեկի կողմից վճիռ էր կայացվել բանդայի մյուս անդամ, որը նույնպես ծմա դատապարտված է, Ալի Գրիգորյանին բաց տիպի ռեժիմ տեղափոխել։ Ես այդ դատավորին համարում եմ ոչ պրոֆեսիոնալ վարքի տեր մարդ։ Որտեւ խորհուրդ կտամ, որ մինչև գործը քննելը պատմությունը ուսումնասիրեն, այս բանդայի պատմությունը, այս բանդայի այս չակերտավորած ասած ոդիսականը, ու այս բանդայի անդամների կողմից տված հարցազրույցները, ցուցմունքները,
նոր փորձեն իրենց իրավունք վերապահեն նման բազմահանցագործներին ազատ արձակեն կամ թեկուզ եւ պայմանականորեն ասած ժամանակավորապես ազատություն շնորեն։ Սրանք հասարակության համար խիստ վտանգավոր երևույթներ են, խիստ վտանգավոր, որտեվ մարդը, որը որ մարդ ասածը հարաբերական է, մարդը, որը որ չի զղջում իր կատարած արարքների մասին, իր արարքների համար չի կարա լինի հասարակության լիարժեք անդամ, չի կարա ինտեգրվի հասարակությանը մանավանդ սրանցպես 26-27 տարվա բերդի կռիսները, որոնք բացի սեփական շահից ոչ մի բան չեն տեսնում։ Սա փաստարկաբերում, որ սպանությունների համար ոչ մի նյութական շահագրգռվածություն